Poți să-l ceți cava, nu? Հոպոխություն կա նախորդ օրերի հետ կապված վիճակի, քեզ ոնց ես զգում հիմա։ Հարապես չես կարողանում խոսել։ Դեպքի հետ կապված որևէ մանրամասն հիշում ես։ Քիչ, շատ քիչ եմ զգում այդ փոփոխությունը։ Ուրի խումոտ։ Պոդմիլու ինչ կա, որ պոդմիլ։ Արդեն հաստատվեց, որ փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի եղբոր որդին է եղել, հա, այս դեպքի մասնակցությունը։ Հաստատվել է պաշտոնապես ոստիկանությունը։ Ուզում եմ իմանալ, ոնց եք գնահատում այս առարկը։ Իս հարցի դժվար է պատասխանը, որովհետև ես չեմ իմանում, ու հիշողության հետ հարցեր կա էլի, ես մենակ երեխուս պահը որ տեսել եմ, դրանից հետո ոչ մի բան չեմ հիշում։ Իսկ մանրամասները գիտեք, ինչից է առաջացել այս վեճը, ինչի արդյունք է, ինչն է հանգեցրել սրան։ Ջահել են, իրար խփել են, վիճաբանությունից առաջացել է։ Եթե իրար հետ կռվել են ու երեխուն խփել են դանակում, ու վերջ։ Այդքան բան։ Իսկ ճանաչել են իրար Բաքում, ես հասկացա, որ նույն Բաքին։ Ոչ, չեն ճանաչել։ Իսկ դուք բողոք ներկայացրել եք ոստիկանությանը։ Ես ոչ, այսինքն սբուղոք որն է, ոնց են է ասում, ես եմ տրող չի բարել եմ չինը, հա ինչ ուզում արելի, բայց մի քանի ուրից հետո, որովհետև ես հալը չեմ բանել, եկե դու խսեն չի, երեխում որ ես ձևի տեսել եմ, չեմ կարում, հիշողությունս, սա ուշադրությունս իմ երեխանա եղել, ուրիշ ոչ մի բան։ Մեծ կբողոք եք, եթե ավոր ապակին վի ձեր որդին։ Որ մեղ ավորները պատրվեն։ Սեր, չեմ մոնը։ Չեք բողոքի։ Բողոքելու այսինք մինչև էր հանցագործին չտենամ, չեմ կարի ասեմ։ Իմ աչքով իրան տենամ, որ այդ մեր բողոքը արդեն կասեմ, որ սկելի որ։ Իսկ ես օրերին իրենց կողմից դանակահարողի հարազատների կամ որևէ փորձ եղել է ձեր հետ կապվելու, օգնություն առաջարկելու։ Ոչ, ոչ մի բան չի եղել այդ բան։ Ուստ աչքերս էլ մի քիչ են չէ, մի քիչ բան եմ էլ, էլի, չէ, ոչ մեկի։ Ընդհանուր վիճակը բավարար է, ճնշումը նորմալ է, պուլսը նորմալ է, մնացած բաները հարցերին պատասխանի իր բուժող բժիշկը։